Բարև բոլորին, բարև Ժողովուրդ ջան, ձեր է դարձում iShop TV։ Կուզեմ ցավեն շնորհակալություն հայտնեմ հատկապես այն մարդկանց, որ պարբերաբար կամիշտ կհետևե մեր վիդեոներին, կլայքի ու կմեկնաբանե վիդեոների տակ։ Դիք շատ կարևոր է։ Ուրեմն ասենք այսօրվա պատվերին եկել է Չինաստանից AliExpress-ից գինը շատ էժան է $2, մոտավոր 1000 դրամ։ Մե 50 օրվա գավ, ուրեմն սա կանացի ձեռնոց է։ Շատ հաճ չէ, բայց մատերիալը շատ փափուկ է, նուրբ, հաճելի։ Բայց սովորական ձեռնոցներ չէ, սենսորի ձեռնոց է, տեսեք այս երկու մատը կաշխատցնե, ուրեմն այս երկու մատով կարող եք սենսորից օգտվել, այնտեղ հեռախոս կա մոտս, ես հիմա ցույց տամ, տեսեք, սեղմում եմ, աշխատում է, նորմալ է, դրա հետ կապված խնդիր չկա, որակին շատ դուր եկավ, խորհուրդ կտամ, ուզի շատ հաճելի էր իրոքից մատերիալը, փափուկ, իմ ձեռքից շատ հարմար է, տեսեք գեղեցիկ դիզայնով։ Կարծիքով երկար պարակ խոսալու իմաց չկա, եթե ձեզ պետք է սենսորի ձեռնոց, գինը էժան ենի ու շատ բարակ է չեղնի, շատ հաստ է չեղնի, ինչպես հարմար է սորվա համար, շատ լավն է, ինձ դուր եկա որակը։ Ի խոսքով ես խորհուրդ եմ տալիս, եթե կուզեք պատվիրեք։ Սա իմ պատվիրը չէ, խնդրել եմ, որ ես պատվիրեմ, փոխանցեմ այսօր պատվիրատուին։ Այսօր ես կանեմ, շնորհակալություն ու շատրության համար, եթե ձեզ վիդեոն դուր եկավ, սեղմեք լայք, եթե ընդհանրապես մեր iShop TV ալիքը ձեզ դուր եկավ, գրանցվեք մեր ալիքին, դա մեզ շատ կօգնի և կխտանե, որ ավելի շատ վիդեո հանենք ու ավելի որակը լավացնենք մեր ալիքի։ Այսօր ես կանեմ, ձեր դեր արձումը, դեռ կհանդիպենք։